Արդեն ձևավորվել եւ աշխատում է խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Հենզել Մկոյանի աշխատանքային բյուրոն։ Այն գտնվում է Ախալքալաքի մունիցիպալիտետի վարչության շենքում։ Մեր բնակչությանը առավել հուզող հիմնախնդիրներից մեկի՝ Ախալքալաք Մինոց Մինդա Մայրուղու ներկայիս վիճակի մասին։ Մենք զրուցեցինք խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանի հետ։ Ուրեմն դուք գիտեք, որ մենք ինչպես Մինոց Մինդայում, այնպես էլ Ախալքալաքում, ուրեմն մեծամասնական պատգամավորը ունի իր բյուրոն։ Բյուրոն այսպես է աշխատում, ուրեմն, քանի որ ես ամսվա մեջ 15 օր, 20 օր չեմ գտնվում Ախալքալաքում եւ Մինոց Մինդայում, որովհետեւ սեսիայի օրերեն Քութայիսում, ուրիշ Թբիլիսիում, ուրեմն կոմիտեի նիստեր են, ֆրակցիայի նիստեր են, ուրեմն բյուրոյի հետ մենք կապ ունենք ամեն օր մեջտական, նրանք ուրեմն լսում են, ովքեր որ դիմում են։ Վերջերս շատ բողոքներ կային, դա այդ բողոքները գալիս են 16 թվականից, որովհետև ճանապարհների վիճակը շատ վատ էր, ուրեմն Մինոս Մինդա մինչև Հայաստանի սահմանը, բացի դրանից դուք լավ գիտեք, որ այս Մինոս Մինդա Ախալքալաք ճանապարհը, ուրեմն այս ասֆալտը 30 տարվա ասֆալտ է, որ երևի Վրաստանում այդպիսի ճանապարհներ գոյություն չունեն։ Այդ հարցով ուրեմն ես մի 10 օր առաջ դիմեցի մեր ուրեմն նախարարին, պարոն Զուրաբին, նա այդ ժամանակ գտնվում էր Ամերիկայում, հեռախոսով նա ասեց, որ ես 5-7-ի գտնեմ Թբիլիսի, հանդիպենք, այդ հարցը խոսենք։ 5-7-ի օրը մենք հանդիպեցինք, ես ներգացրի, որ ժողովուրդ այսօր գալիս է, բողոքում է, ուրանք ճիշտ են, ճանապարհների վիճակը շատ վատ է, նույնիսկ կարելի ասել անտանելի է։ Երկրորդ թե երրորդ օրը նա ուղարկեց ուրեմն հադուկ իր գրուպան, այդ էքսպերտները, իրանք եկան, համոզվեցին, նայեցին ուրեմն Հայաստանի սահմանից Մինոս Մինդայի ճանապարհը, Մինոս Մինդայից Ախալքալաքի ճանապարհը, ու երկրորդ օրը ինձ զանգեց ուրեմն գլխավոր ճանապարհաշինարարության դեպարտամենտի նախագահ Գյորգին, ասեց, որ բոլորը մենք գերի ենք առել, մենք գիտենք, որ ժողովուրդը բողոքում է, անպայման այս տարի 17 թվականին, որովհետև ես շեշտեցի, ասեցի, դուք ասեցեք ճիշտը, որ ես էլ ասեմ ժողովրդին ճիշտը, որ հեգուց այնպես չլինի, որ ոչ որ 16 թվականին 1,700,000 լարի ուրեմն պետությունը տվեց իմ խնդրանքովս, բայց քանի որ ճանապարհը ինքան վատ վիճակի էր, այդ 1,700,000-ը հազիվ հերիքեց ուրեմն 25%-ին, որպեսզի ճանապարհը վերանորոգվի, որովհետև այնտեղ այդ կռունտը, որ ժամանակին սարքել են, սխալ են լեցե, 2 մետրոկեսից 2 մետրոկես փորում են, նոր կռունտ էին լցնում, որ ասենք թե ճանապարհը նորից չփչանար, ու դրա համար այդ գումարը չերիքեց։ Այս տարի որոշել են լարիվությամբ ուրեմն նորմալ անել մինչև սահմանը, իսկ ինչ վերաբերում է Մինոս Մինդա Ախալքալաքը, քանի որ գումարը շատ մեծ է, պրոյեկտով, որ հաշվարկել են, մեծ գումարը դուրս եկել, որոշեցին պրոյեկտը այս տարի անեն, ուրեմն տեղ-տեղ, որտեղ որ շատ վատ է, ուրեմն ասֆալտաբադեն, ասենք 1 կիլոմետր 2-3, իսկ տեղ-տեղ բարելավեն վիճակը, որ անցանելի լինի։ Չէ, որտեղ որ լավ է, ձեր չեն տալու, որտեղ որ փչացած է, այդ պետք է, ես էլի եմ շեշտում, այնտեղ կոչված այդ լատկաները, որ ասում ենք մեր լեզվով, չի լինելու, այլ մեծ հատվածներ, ասենք 200 մետր մի տեղ, 300 մետր մի տեղ, 1 կիլոմետր մի տեղ, ասենք Գարելովկայի մեջը շատ վատ է, այդտեղ ուրեմն մինչև վերջ, ուրեմն նույնը Ժդանովականի գյուղի մեջ, որտեղ որ լարիվությամբ քանդված է, այդտեղ կլինի լարիվությամբ ասֆալտը, ոչ թե տեղ-տեղ, իսկ մյուս տեղեր ասենք թե 2-3 փոսեր կան, ու մյուսը լավ է, իհարկե այդ մենակ փոսերը կվերանորոգվի, իսկ Մինոս Մինդա Ախալքալաքը էլի նույն ձևի, կա տեղեր, որ 2-3 կիլոմետր անելու են այդ ասֆալտը լարիվությամբ, իսկ տեղ-տեղ, որ ասենք կարելի է վերանորոգել, վերանորոգեն։ Իսկ բաբշե, որ գիտենակ, ուրեմն այս տարի Վրաստանը 1,300,000,000 նախատեսել է ամբողջ Վրաստանի ճանապարհների համար, իսկ 18 թվականին այդ գումարը արդեն 20 թվականը հաստատած է բյուջեն, ուրեմն 18 թվականին այդ գումարը բարձրանում է 2,500,000,000, 19 թվականին դա բարձրանում է արդեն 3 միլիարդից ավել, իսկ 20 թվականին այսօր մենք ունենք ծրագիր, որտեղ որ արդեն հաստատված է դա, ուրեմն
20-ականում Վարաստանում բոլոր ճանապարհները, մենակ Նինոս Մինդա խաղալակը չէ, բոլոր ճանապարհները պետք է վերանորոգված լինեն ու լինեն եվրոպական ստանդարտներ, որովհետև դուք գիտեք, որ ամեն տարի տուրիստների քանակը շատանում է, ուրեմն եթե անցյալ տարի 6.300.000 տուրիստ են եկել 16-ականին, այս տարի սպասում ենք մենք 7 միլիոնից ավել, իսկ տուրիստին համար առաջինը ինչն է, ճանապարհն է, որ լավ ճանապարհներ լինեն։ Իսկ Ախալխալակն ու Նինոս Մինդան, ես այդ ինչի եմ ուզում ասել, ճիշտ է, միանգամից չէ, մինչև 20-ականը կարող եմ ասել, որ բոլոր ճանապարհները պետք է լավ վիճակի գտնվեն։ Իսկ ինչ վերաբերվի Ախալխալակին, դուք գիտեք, որ այսօր էլի մենք այդ ուրեմն ուղղությամբ շատ լուրջ աշխատանքներ ենք տանում, Արագովոյի ճանապարհը ուրեմն շարունակվում է դեպի ուրեմն Պակուրյանի կողմը, ու էլի սպասում ենք, որ ասենք նորից գումարներ տան, որ այդ ճանապարհը ավելի շատ ուրեմն շարունակվի։ Անպայման ամեն տարի ուրեմն որակին մեծ ուշադրություն է դարձվում, ամեն տարի։ Ես համոզված եմ, որ արդեն իրանք էլ այդ նայեցեք, հասարակ օրինակ բերեմ, առաջի տարիները դուք տեսնում էիք, այդ փոքրիկ յամկաները կտրում ասենք 50 սանտիմ, 60 սանտի վրա, ինչ-որ խոսիկները բարեկարգում էին, բայց հիմա արդեն այդպիսի մոմենտներ էլ արդեն ճանապարհը նախարարությունն էլ չի թողնում, չի թույլատրում, ասում է, եթե տեղ տեսեք փչացած է, ուրեմն լրիվությամբ քանդեք ու նոր արեցեք, այս տարի մենք Ախալխալակում, օրինակ արդեն այդ մի քանի տեղ ուզում ենք այդ ձևի լրիվությամբ անենք քաղաքի կենտրոնական փողոցները, որ դեռ փչացած են։